Հայաստանում հայ չեխական մոտ 30 ձեռնարկություն է գործում, ներդրումները մեծ չեն, տարեկան 1 միլիոն դոլար, առևտրաշրջանառության ծավալն էլ փոքր է, 30 միլիոն դոլարի է հասնում, կողմերին դա թեև չի գոհացնում, բայց լավատես են։ Հետաքրքրությունը երկուստեք գործարանների շրջանից, որ մենք տեսնում ենք այս օրերին, մեզ հույս է տալիս որոշակի համոզմունք ունենալու, որ դրանք Կարծում եմ, որ հայ-չեխական միջկառավարական հանձնաժողովի առաջին նիստը արդյունավետ կլինի, եւ հենց հաջորդ տարի մենք լուրջ առաջընթացի ականատեսը կդառնանք։ Իրականում գործակցության մեծ ներուժ կա, տեղեկատվական տեխնոլոգիաների, էներգետիկայի ոլորտներում հետաքրքիր առաջարկներ կան։ Հայ-չեխական միջկառավարական հանձնաժողովը ստեղծվեց այս տարվա հունվարին Հայաստանի նախագահի Չեխիա կատարած այցի շրջանակում։ Հանձնաժողովի Անդրանիկ նիստը Երևանում է։ Չեխիայից բավական ընդգրկում պատվիրակություն է եկել բիզնես ոլորտի մոտ 15 ներկայացուցիչ, նույնքան էլ պետական հատվածից։ Էներգետիկայի, էլեկտրոտեխնիկայի, մեքենաշինության, առևտրի եւ մի շարք այլ ոլորտներում կան կոնկրետ Կարելի է ասել, զրոյական կետից է ամեն ինչ սկսվում։ Կարծում եմ, առևտրաշրջանառության փոքր ծավալը ոչ թե անվստահության, այլ անտեղյակության արդյունք է։ Մեր գործարարները ծանոթ չեն Հայաստանի հնարավորություններին։ Բիզնես համաժողովը լավ առիթ է, որպեսզի գործարարները հանդիպեն, ծանոթանան ու գործակցության վերաբերյալ կոնկրետ պայմանավորվածություններ ձեռք բերեն։ Չեխիայից Հայաստան են ներմուծվում համակարգիչներ, ամանեղեն, շարժիչներ ու գեներատոր, բեռնատար մեքենաներ, արտահանվում է հիմնականում ալկոհոլային խմիչք եւ ալյումինե նրբաթիթեղ։ Վլադիմիր Բարտլի վստահեցմամբ ասոցիացիան համաձայնագրի ստորագրումից հրաժարվելը խոչընդոտ չէ բիզնես ոլորտում գործակցության ամրապնդման համար։ Մենք Հայաստանն ընկալում ենք որպես բիզնես գործընկեր եւ ամենևին կապ չունի Հայաստանը ստորագրել է Եվրամիության ասոցիացիան համաձայնագիրը թե ոչ։ Հագեցած օրակարգով նիստին հաջորդեց գործարար համաժողովը։ Միջկառավարական հանձնաժողովի ներկայացուցիչներն առավել քան վստահ են, հայ եւ չեխ գործարարների առաջին հանդիպումը արդյունավետ կլինի։ Ազնիվ Կարապետյան, Նարեկ Եղիազարյան, ՇՄ լրատվական։